Ին Սամսոնյան, ձեր բազմաչարչեր հարցը կարող եք տալ։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, առավոտյան խառնված եկավ եւ շփոթված ձեզ ուղված հարցը տվեցի պարոն Տարասյանին, պարոն Տարասյանը շփոթվեց եւ ենթադրում եմ գիտեք հարցի բավանդակության մասին։ Խոսքը վերաբերում է հետ կլրատվականի անդրադարձին, որը բարձրացնում էր հարց այն մասին, որ վերջին վարչապետի դեպի ԱՄՆ ուղևորության ժամանակ, երբ վարչապետը չի օգտվել կառավարական օթանավից, բայց օգտվել է մասնավոր կազմակերպության ծառայություններից, դուք հիմնավորում էիք բերել առայն, որ այն օթանավը տեխնիկապես չի կարողանում անցնել օվկիանոսը, սակայն հետ կարբերականը տվյալներ էր հրապարակել, որ օրինակ Էրբասի պաշտոնական տվյալներով ինքնաթիռի հեռավորությունը 11,100 կիլոմետր է, իսկ վառելիքի ծախսը 33 տոննա, ինչը չէր համապատասխանում ձեր ներկայացված տվյալների հետ, առայն որ դուք ասել էիք կիլոմետրը 5,600 է, տոննա վառելիքի ծախսը 19 տոննա, ինչպես եք բացատրում այս տվյալների տարբերությունները? Շնորհակալություն, եթե պարզաբանեք։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Սամսոնյան, որքանով տեղյակ եմ, հետ պարբերականում նաև այդ ձեր կողմից նշված հոդվածում նաև առաջարկվում էր նոր ինչ-որ բակի կցման տարբերակը, որի պարագայում նոր հնարավոր կլիներ այդ տարածությունը անցնել։ Ես ձեզ ուղիղ ասեմ, ես այդ ոլորտի մասնագետ չեմ, բայց բարեբախտաբար վարչապետի խորհրդական Հակոբ Ճաղարյանը ինքը հենց օդաչու է և ոլորտի մասնագետ, ում հետ ես քննարկում եմ ունեցել այս թեմայի վերաբերյալ, նախ որպեսզի այդ հնարավորությունը ձեռք բերվեր, այդ կցակառույց կլիներ, ինչ կլիներ, տվյալ պարագայում չեմ կարող ասել, որ այդ մասնագետ։ Ինչ ավելյալ տարողությամբ, դա ըստ պարոն Ճաղարյանի միլիոնավոր դոլարների ծախսեր ենթադրում, դա մեկ, և երկրորդը մենք նաև խնդիր ունենք հետևյալ կոնտեքստում, որ մեր օդաչուները լիցենզավորված չեն տրանսատլանտյան թռիչքներ իրականացնելու համար, դա ևս միգուցե չի նշվել այդ պատասխանի մեջ հարցի, բայց դա ևս խնդիր է հանդիսանում, որի առկայության պարագայում հնարավոր չէ ուղղակի այդ ինքնաթիռով թռիչք իրականացնել։ Այո, արձագանքում եմ, շնորհակալություն պարզաբանման համար, եթե մենք ունենք այդ խնդիրը, ես բնականաբար դա լինելու է վարչապետի ոչ առաջիններ, ոչ էլ վերջին այցը դեպի ԱՄՆ կամ Հարավային Ամերիկայի երկրներ, արդյոք լինելու է որևէ լուծումներ, այդ ուղղությամբ դուք մտածում եք հարցը լուծել լիցենզավորման կամ այդ կցաբակի, թե ավելի քիչ ծախսատար է, օրինակ, որ ծառայությունը գնում են մասնավոր ընկերություններից։ Մենք տարբերակներ ենք քննարկում, այդ թվում նաև նոր ինքնաթիռական որոշում չէ, սա ընդհանրապես որոշում չէ, այս պահին քննարկման փուլում է, բայց այո, դա խնդիր է, և սա ես համաձայն եմ, որ դրանք բավականին բացարձակ թվով մեծ ծախսեր են, բայց այնուամենայնիվ սա պետություն է, և գոյություն ունեն ծախսել, որոնցից հնարավոր չէ ուղղակի հրաժարվել։ Շնորհակալություն, պարոն Եղազարյան։